Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյանտապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք ԱԻ առաջնորդ Պարուր Հարիկյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Հարիկյան։ Ինչպես միշտ շատ շնորհակալ եմ, որ ժամանակ եք գտել եւ կարողացել եք գալ ստուդիա։ Ես եմ շնորհակալ, որ հրավիրել եք։ Պարոն Հարիկյան, վերջին շրջանում բոլորն են այս հարցով եւ մտահոգված եւ լուծում չենք տեսնում համենայն դեպս հարցս ձևակերպեմ կաթողիկոսի եւ որոշ հոգեորականների շուրջ ստեղծված այս իրավիճակը կարծես հանդարտվելու ոչ մի միտում չունի ուր է տանելու այս ճանապարհը իսկ կարող է դուք տեսնում եք հանգուցալուծում այս իրավիճակի ինչպիսին եք տեսնում հանգուցալուծումը ոչ մի տեղ չի տանելու ես օրեր առաջ ասացի, որ որևէ հոգեորականի, ուսյալ հոգեորականի կարգալույծ անելու ցանկությունը դատապարտված է ձախողման, իսկ այդ քայլը անելու տրամադրված պետական գործիչը պիտի իմանա, որ միլիոն իր նմանների էլ հավաքի դա զրո է, ոչինչ չի նշանակում, իսկ մի դատախազը կարող է իրեն մի որոշումով իսկապես կարգալույծ անել։ Սա պիտի իմանա ու հանգիստ տեղը նստի, բայց ինքը տեղը հանգիստ նստողը չէ, որովհետև իրեն պետք է հանրությանը զբաղեցնել ու շեղել բոլոր կարևոր հարցերից։ Այս օրերին ահավոր բաներ են տեղի ունենում, ինքը շեղելու ճանապարհ է գտել։ Այդ ձեր միտքը ես տեսել եմ ձեր վերջին այս գրառման մեջ դուք հրապարակայնորեն ներկայացրեցիք ձեր դիմումը Նիկոլ Փաշինյանին եւ այդ դիմումում հենց այդ եք ասում ինչ նոր ասացիք դուք ասում եք դիմելով Փաշինյանին դուք քրեական օրենսգրքի հետ առնչվող ծանր պետական հանցագործություններ եք կատարել ու դրանից հանրության ուշադրությունը շեղելու համար բազմաթիվ ներկայացումներ այն է շոուներ եք կազմակերպում ու մտածում, որ պետք է մարսեք։ Այժմ ես կխնդրեմ, որ դուք մի քիչ ավելի բացեք ձեր ասելիքը, ինչ հանցագործությունների մասին է խոսքը գնում ձեր դիմումի մեջ։ Ես իմ բառերը չեմ օգտագործի, իմ գնահատականը չեմ տա, օրենքն ասում է կուսակցությունների մասին, խնդրում եմ ուշադրություն դարձնեք, սահմանադրական օրենքը։ Հայաստանը ունի հազարավոր օրենքներ, բայց մի քանի սահմանադրական օրենք։ Դրանք համազոր են, հավասարազոր են սահմանադրությանը։ Ասենք, եթե մյուս օրենքներում կարող ես փոփոխություն կատարել հեշտությամբ, այստեղ բավական բարդ գործընթաց է։ Ինչևէ, դա հավասարազոր է սահմանադրության խախտմանը։ Կուսակցությունների մասին սահմանադրական օրենքում 21-րդ հոդված 5-րդ կետ գրված է։ Շատ հասարակ բան է, տրամաբանական։ Կուսակցություններից ուղարկված անհատական եւ հավաքական հանրագրերը, դիմումները պետական կառույցները պարտավոր են քննարկել։ Թվում է թե բա ինչ պիտի անեն։ Դիմումը որ ուղարկում ես պիտի քննարկվի։ Ուրեմն օրենսդիրը ժամանակին ենթադրել է եւ սահմանադրական օրենքի կարգավիճակով պարտադրել է, հասկանալով որ կարող են լինել այնպիսի պետական պաշտոնյաներ, որ կկամենան օրենքը խախտել, հանրագրերի մասին օրենքի մասին է խոսքը, ստանալ դիմումներ եւ դրանց չանդրադառնալ, գցել մի կողմ։ Ի վերջո դա աշխատանք է, չէ՞, անդրադառնալը։ Եվ դա պարտադրել են։ Ես մտածելով, որ հետագայում դա պետք կլինի հիմնավորել, երբ ընկերներս հարցնում են, ասում եմ մի քիչ համբերեք։ Ինչի մի անգամ գրեցիր, հետո երկրորդ անգամ, հետո երրորդ անգամ։ Ուրեմն տարբեր իսկապես կարևոր հանրագրերին զուգահեռ ես հատկապես ուշադրություն էի դարձնում հիմնականին։ Հիմնականը, ինչպես ասված է, հիմնական օրենքն է։ Եվ այս պահի դրությամբ չհաշված այս վերջինը 8-րդը 7 դիմում եմ ուղարկել տարբեր ժամանակներում։ Որոշ դեպքերում ոչ թե անհատական, այլ տարբեր կուսակցությունների հետ համատեղ։ Օրինակ մի դիմում կա, որտեղ մենք լիազորել ենք Անդրեաս Ղուկասյանին 7 քաղաքական ուժ ներկայացնել հայեցակարգ եւ սահմանադրության նախագիծ, քանի որ ստեղծված էր հանձնաժողով։ Ստեղծված է հանձնաժողով, այդ հանձնաժողովը պետք է աշխատի հրապարակավ ըստ նորմատիվ ակտի։ Նորմատիվ ակտն էլ որպեսզի մերկապարանոց չլինի, որովհետեւ վարչապետը շատ նորմատիվ ակտեր է ունենում, կամ կառավարությունը 2020 թվականի փետրվարի 12-ին
ընդունված նորմատիվ ակտում պահանջ է ներկայացված աշխատել հրապարակավ։ Իսկ այն, որ բոլոր այլընտրանքները պետք է քննարկվեն, դա արդեն տրամաբանական խնդիր է, դրա համար է հանձնաժողովը ստեղծվում, որպեսզի տարբեր այլընտրանքներ քննարկի, մանավանդ երբ ինքը իրենը դեռ չունի եւ այդպես էլ չունեցավ։ Արդյոք հանցագործություն չէ մարդկանց վճարել աշխատավարձ, տալ հանձնարարություններ եւ այդ աշխատանքները չկատարել։ Արդյոք այդ գործը նախաձեռնող պետական գործիչը, որ միայն աշխատավարձի տեսքով 200 միլիոն դրամ է հատկացրել, իրեն պիտի մեղավոր չզգա, չէ, սա չի զգում։ Բայց ես նախնական փուլում չէի նշում սահմանադրական օրենքը, արդեն մի քանի ամիս է եւ ոչ միայն ես, գիտեք, 40 հոգուց ավելի մարդիկ հավաքվեցին եւ նրանցից ավելի քան 30-ը 10 քաղաքական ուժ եւ հայտնի մտավորականներ կլոր սեղանը, ազգային համագործակցության կլոր սեղանը այդ երևույթի վերաբերյալ ընդունեց հայտարարություն։ Արդեն միայն ես չեմ ասում կամ մի քանի կուսակցություններ չեն ասում, դա արդեն հանրային կարծիք է, այն էլ ազգային համագործակցության ոգով աշխատող մարդկանց։ Ինչ է պատասխանում իշխանությունը։ Առայժմ ինքը մնում է ինքն իրեն հավատարիմ, չլսելու տալ այնինչ իսկապես առարկայական է եւ վերաբերում է իր խախտումներին, բայց սա մեզ չի տխրեցնում։ Ուրեմն բացի այդ ֆինանսական վնասը, նախ ինչ հանցագործություն է անմիջականորեն կատարվել։ Երբ պետական պաշտոնյան չի կատարում օրենքի պահանջը, դա կամ անփութություն է, կամ իշխանության չարաշահում։ Երկուսն էլ քրեական օրենսգրքով նախատեսված հանցանքներ են եւ քանի որ ես հիմա արդեն բացում եմ, ոչ թե մեկ անգամ եմ գրել, այլ նույն խնդրի վերաբերյալ գրեթե նույն սահմանադրության նախագիծը միշտ նույնն է եղել։ Հայեցակարգը ընթացքում կատարելագործել ենք։ Նույն փաստաթղթերը իրեն ուղարկվել է 7 անգամ։ Ուրեմն անփութությունը բացառվում է։ Մնում է իշխանության չարաշահումը։ Եթե իշխանության չարաշահում առանձին մինչև 5 տարվա կալանք է նախատեսում, կարող է սխալվեմ, ասենք մինչև ինչ որ, ապա երբ դա ուղեկցվել է պետությանը տրված հանրությանը պատճառած այլ վնասներով, ապա դրանք էլ են գումարվում։ Ապօրինի վարձատրություն տալը, միանգամից հանցակից են դառնում ապօրինի վարձատրություն ստացողները, իշխանության չարաշահմամբ ենթականների վրա ճնշում գործադրելը, արդարադատության նախարարների տարբեր ժամանակարած հայտարարությունները, դրանք ճնշման պայմաններում արված հայտարարություններ են, որովհետև չէին համապատասխանում իրականության։ Օրինակ, արդարադատության նախարարն ասում է, մենք ժամանակի մեջ տեղավորվել ենք, աշխատում ենք նորմատիվ ակտով սահմանված ժամանակի շրջանակներում, բայց ժամկետն անցել է։ Նույնը վերաբերում է իրեն։ Այսպես մի փունջ է, տրցակ կարող եմ ասել փունջ, որովհետև ավելի գեղեցիկ դեպքերում է օգտագործում ծաղկի փունջ եւ այլն, հանցանքների տրցակ է։ Եվ այս բոլոր հանցանքները, երբ նայում ես քրեական օրենսգրքում, որոնք են սահմանված որպես քրեական հանցագործություններ, տեսնում ես, որ դրանք բոլորը ոչ թե քրեական, այլ կոռուպցիոն։ Դրանք բոլորը մտնում են կոռուպցիոն հանցանքների ցուցակի մեջ։ Այնպես որ ինքը ծանր հանցագործություն է կատարել, եւ ես նույնիսկ մի բան հուշեցի, որ եթե կարող է ինչ-որ տեղից թուղթ ճարել, որ ինքը վատառող չէ եղել կամ է, ապա դա էլ կարող է իրեն օգնել, որտեղ իմ նպատակը իրեն պատժել չի։ Բայց երբ որևէ հանցագործություն ես մատնանշում, նախ եւ առաջ կանխվում է այդ հանցագործության հետևանքները։ Ասենք ինչ որ մեկը ապօրինի կալանքի տակ է պահվում, նախ եւ առաջ նրան բաց են թողնում, հետո նոր զբաղվում են, թե ինչպես պատահեց, որ ինքը հայտնվեց այդ հակաօրինական պայմաններում։ Եթե դատախազի բանը չկա եւ դատարանը չի հաստատել այդ որոշումը։ Ուրեմն այստեղ միաժամանակ խոսք է գնում այն բանի մասին, որ դու դեռ կարող ես, քանի դեռ իշխանության ես, կարող ես փորձել գոնե սխալը ուղղել։ Դա կմեղմացնի քո կատարած հանցանք։ Իսկ դա ինչ է նշանակում։ 7 տարի առաջ քո անձամբ ստացած եւ շրջանառության մեջ չդրած քննարկման չընթարկած։ Հետո արդեն 4 անգամ միայն գործող հանձնաժողովին արդարադատության նախարարության միջոցով փոխանցած դիմումներից որևէ մեկը պետք է վերցնի եւ սկսի քննարկել։ Այդ քննարկումը ինչ է իրենց համար սարսափելի։ Մոտավորապես 10,000 մարդու հետ եմ խոսել այս թեմայով անմիջականորեն, նաեւ դահլիճներ, եւ միայն մի դեպք եղել։ Ընդամենը մեկ մարդ է առարկել։ Այն էլ տեսել եմ, որ ինքը պարզապես չի հասկանում, չգիտի, մասնագետ չէ, մասնագետ է, շատ լավ մասնագետ է այլ ոլորտում,
գնահատում եմ իր մասնագիտացած լինելը, բայց այս հարցից ոչինչ չի հասկանում, որովհետև օրինակ ինքը չգիտի, որ սահմանադրության հիմքում մարդկանց իրավահավասարության սկզբունքն է, մարդկանց իրավահավասարության, իր կարծիքով պետք է падգամավորները իրավահավասար լինեն, որը հակասում է քաղաքացիների շատ հաճախ քաղաքացիների իրավահավասարությանը, որովհետև եթե падգամավորները համամասնական ընտրականով ընտրված չեն, այդ դեպքում նրանց ստացած ձայների քանակը կարող է տարբեր լինել, իսկ եթե տարբեր քանակի ձայներ են ստացել, բայց ունեն խորհրդարանում հավասար ձայներ, դա նշանակում է այդ ձայներ տվողները իրավահավասար չեն։ Պատկերավոր լինելու համար մարդկանց բացատրեմ, եթե մեկը ստացել է 1000 ձայն, մյուս падգամավորը ստացել է 5000 ձայն, երկուսն էլ պարլամենտում են, նշանակում է այդ 5000 ձայն տված մարդիկ ունեն 5 անգամ պակաս իրավունքներ։ Ինչևէ, հիմա այստեղ խնդիրը որն է, ես ինչու ասացի սխալ ուղղելու մասին, սխալ ուղղել նշանակում է տանել անմիջապես հանձնաժողով, ասել գիտեք ինչով զբաղվում եք, շարունակեք զբաղվել կամ խաբել թե զբաղվում եք։ Անմիջապես քննարկում եք այս հարցը, քննարկում եք հրապարակավի ներկայությամբ։ Նրանք բոլոր մասնագետները գիտեն, որ սա անառարկելի առաջադիմական քայլ է։ Ընդհանրապես մի կարևոր բան տեղեկացնեմ։ Փոքր առաջընթացները տեղի են ունենում հանրային գիտակցության մեջ արդեն նախապատրաստված ձևով։ Մեծ առաջանցիկ քայլերը չեն կարող նույն ձևով։ Դրանք նախ եւ առաջ ընկալվում են հեղափոխական, բայց հետո եթե իսկապես առաջանցիկ քայլեր են, դրանք նույնպես ընկալվում են, որովհետեւ եթե այդ մեծ առաջընթաց, ուրեմն մեծ չէին լինի, եթե ամեն մասնագետ միանգամից կհասկանար, բայց ովքեր որ ծանոթացել են, սկսած Սերժ Սարգսյանի ժամանակներից, Գագիկ Հարությունյան, Թովմասյան, ովքեր որ աշխատում էին, նրանք ուղղակի սարսափել են, սա հանկարծ չքննարկվի, որ քննարկվեց մենք չենք կարող ոչ ասել։ Հիմա մենք հասել ենք նրան, որ առարկայական մոտեցում է, բայց քանի որ այդ նյութի մասին խոսեցինք, ես խոստացել եմ, որ վաղը ժամը 2-ին պիտի գնամ հրապարակային հնչած պատասխանի հետևից, լինելու եմ կառավարության դիմաց, բայց գիտեք, պարկեշտությունը եւ անաչառությունը պահանջում է ընդգծել, որ ես գրավոր չեմ ուղարկել, ես հրապարակային եմ հայտարարել, այստեղ շատ հանգիստ կարող են ասել, չնայած արձագանքը շատ մեծ է, շատ մեծ։ Երբեք իմ գրավոր նյութերին դիմագրքում Facebook-ում այդքան շատ անդրադարձ չի եղել։ Սրա նկատում եմ, որ հանրությունը հետաքրքրված է, բայց իրենք կարող են ասել, մենք չենք կարդացել։ Դրա համար ես մտածում եմ վաղը տանել նաև հայեցակարգը եւ տանել վկաների մասնակցությամբ, այսինքն բոլոր այն քաղաքացիները, որ տեղյակ են այս գործընթացի մասին եւ ժամանակ ունեն, կարող են գալ լինել վկա։ Ցույցի տեսքով։ Չէ, հենց պարզ վկա։ Չէ, որտեղ եք, ոնց եք։ Կառավարության դիմաց ժամը 2-ին ես լինեմ այնտեղ։ Դուք չեք մտնելու, դուք չեք ինչ-որ պայմանավորվել, որ գնաք եւ։ Չէ, իրենց այդ պայմանավոր, այսինքն տեղեկացրել եմ, չեմ պայմանավորվել։ Գիտեք, գող սիրտը դող, սարսափում է։ Բայց ասել եմ, որ եթե ուզում եք կարող եք իջնել, նույնիսկ բացատրություններ տալ։ Մի օրինակ տեղեկացրել եք բոլոր դեպքերում։ Մի օրինակ կհանձնեմ, որտեղ որ կարծն է հանձնելու, իհարկե։ Եվ այդ պահից, այսինքն ի տարբերություն նախորդ բոլոր դեպքերի, այստեղ իրենց տեղեկացվում է։ Նկատի ունեցեք, որ հանրագրերի մասին օրենքից բացի կա կուսակցությունների մասին սահմանադրական օրենքը, այս փաստաթուղթը ստանալուց ննել վկաների ներկայությամբ ստանալուց հետո դուք պարտավոր եք որոշակի ժամանակում քննարկում իհարկե իմ մասնակցությամբ եւ անպայման հրապարակային։ Այնպես որ այն քաղաքացիները, ովքեր կուզեն ներկա լինելու եւ իրենց ներկայությամբ վկայել, որ հետեւում են գործընթացին, շնորհակալ գործ կատարած կլինեն իրենց երեխաների համար, նաեւ քաղաքական ուժերը, նրանք ովքեր ընդդիմադիր են կամ ընդդիմադիր են խաղում, նրանց պիտի սա շատ հետաքրքրի, որովհետեւ բոլորի կարգախոսն է դարձել գնանք ընտրություններում Նիկոլին հեռացնենք։ Ոչ մի բռնապետ ընտրություններով պաշտոնից չի հեռացել։ Սա եկեք հիշենք։ Իսկ Նիկոլ Փաշինյանը իրեն դրսևորում է որպես բռնապետ, մասնավորապես անհարգի խափանման միջոց կալանքը կիրառելու իր այդ հետևողական մոտեցմամբ։ Իրավական ճանապարհով եք գնում փաստորեն։ Միայն իրավական ճանապարհով, որտեղ իրավական բառի հիմքում տեսեք ուրիշ լեզուներում էլ է այդպես, ունեք правовое решение, կա прав բառը, չէ, правда արմատ։
Արմատը ճշմարտությունն է։ Եթե դու ճշմարտությամբ ես գնում, իրավական նշանակում է ոչ միայն այդ իրավաբանական տերմինն է, այլ իր խորքում ինքը կրում է ճշմարտությունը։ Ես ընտրել եմ ճշմարտության ճանապարհը, որովհետև Աստված նշանակում է ճշմարտությունից, դու առանց Աստծո ոչ մի հաջողության չես հասնի։ Հանրագումարի բերենք, այսինքն ձեր 7 անգամ ներկայացրած դիմումը եւ առաջարկները պետք է քննարկվեին, չեն քննարկվել, երկու ճանապարհ, երկու բացատրություն կամ դուք ասում եք անփութություն կամ անգործություն, երևի ես այդ ձևակերպումը հարցնեմ, արդյոք դա կարելի է դասել որպես անգործություն եւ երկրորդը միտումնավոր չի քննարկվել, դուք դա չարաշահում անվանեցիք։ Գիտեք, մի անգամից ասենք, որ առաջին տարբերակը արդեն դուրս է գալիս։ Եթե ես նույնիսկ 3 անգամ ուղարկած լինեի, արդեն երրորդ անգամ իրենց պիտի զգուշացներ, որ մի բան կա այստեղ։ Մենք չենք պատասխանում, բայց հայրիկյան ուղարկում այստեղ։ Միտումնավոր անգործություն կամ դուք ասեցիք չարաշահում։ Վաղը, այո, դուք հայտարարեցիք, հիմա ինչ եք անելու, իմ հարցներ դիմումից հետո կա այլ փուլ, փաստորեն դիմումը տվեցիք, այլ փուլը վաղվա է ձեր հայտարարածն է։ Հիմա շարունակությունը։ Այլ փուլ, ինչպես եք հասնում այդ իրավական ճանապարհով դեպի այն կետը, որին դուք փաստորեն, որը դուք թիրախավորել եք։ Բոլոր այն մարդիկ, որ կգան որպես վկա, նրանք դառնում են իսկապես վկա։ Եվ սահմանված ժամկետներ կան, ողջամիտ ժամկետներ, այդ ժամկետների ընթացքում պետք է մինչև դեկտեմբերի, ասենք մինչև մարդու իրավունքների պաշտպանության օրը, որի ժամանակ ես արդեն նախատեսել եմ նաև միջազգային կառույցների մասնակցությամբ գործողություն, որտեղ դեկտեմբերի 10-ը մարդու իրավունքների պաշտպանության օրն է։ Իմ բոլոր գործողությունների հիմքում ընկած է մարդու իրավունքների պաշտպանությունը, Հայաստանի քաղաքացիների անկախազգությունից, կրոնից եւ այլն, ընդհանրապես հայերի, որովհետեւ ինչ է կատարվում։ Այսօր մեր մարդկանց ընդհանուր առմամբ անհանգստացնողն այն է, որ հայերի նկատմամբ խտրական վերաբերմունքը դարձրել է այս անշնորհքը կամ երբեմն ասում եմ ազգային խայտարակությունը, հայության հայերի նկատմամբ խտրական վերաբերմունքը ինքը փորձում է օրինականացնել, այսինքն կան ազգեր, բայց կան այդ ազգերից ցածր մակարդակի գտնվող մարդկային հավաքականություն, դրանք հայերն են։ Տեսեք, 2-3 անգամ ավելի շատ մարդ է արտագաղթել Ադրբեջանից, քան Հայաստանից է արտագաղթել ադրբեջանցի։ Բայց Ադրբեջանի բռնապետը հայտարարում է դրա մասին եւ պահանջներ ներկայացնում, Հայաստանի կողմից լռություն, այսինքն, նրանք իրավունք ունեն, ինչ որ իրավունքներ ունեն, հայերը իրավունք չունեն։ 120,000 արցախցիներ աշխարհի աչքի առաջ դուրս են մղվել եւ աշխարհը փորձում է դատապարտել ամեն անգամ հանդիպելով այսօրվա իշխանությունների դիմադրություն, այսինքն այսօրվա իշխանությունները զբաղված են նրանով, որ հայերն ասեն, հայեր, դուք ստոր կարգի ցեղախումբ եք, տեղներդ վեր ընկեք, իր բառերն եմ ասում։ Այն սիրո այդ նշանը, որ անում է ես հարճերից սիրում եմ, դուք իմ հարճն եք, իմ ճորտն եք։ Նաև տղամարդ հարճերին է սիրում, սարսափերին տղամարդ հարճն է։ Եվ այստեղ այդ խտրականությունը իսկ մեր քաղաքակրթության հիմքում ընկած է մի բան։ Գիտեք, որպեսզի մարդիկ հասկանան, որ ես հիմնավոր եմ խոսում, օրինակ դեմոկրատիա ժամանակին նշանակում էր հարուստ մարդկանց քվեարկության իրավունք։ Կանայք բացառվում էին, հետո ավելացան կանայք, հետո ավելացան ստրուկները, այսինքն մեր քաղաքակրթությունը այսօրվա մակարդակին հասել է շնորհիվ այն բանի, որ աստիճանաբար խտրականությունը վերացնում են։ Այս պղծության իշխանության տարիներին մեզ համոզեցին, որ մենք պիտի ոչ թե արդարության մասին խոսենք, այլ խոսենք խաղաղության մասին։ Բայց որ խաղաղության մասին, այն խաղաղության մասին, որը մեր հակառակորդին է, արդարությունը այստեղից դուրս է գալիս։ Մինչդեռ մարդկությունը վաղուց ընդունել է, որ խաղաղություն լինում է այնտեղ, որտեղ կա արդարություն։ Արդարության կարևորությունը նաև խաղաղության հաստատման համար է, որտեղ եթե չկա արդարություն, տեսեք, Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Վիլսոնը 1920 թվականին հայտարարում է, այնինչ մենք կատարում ենք պարտված Գերմանիայի նկատմամբ արդար չէ։ Դա անպայման վատ հետևանքներ է ունենալու։ Եվ ասպարեզ իջավ Հիտլերը։ Այնպես որ պատահական չի, որ սա խաղաղության մասին խոսելիս, այս պղծությունը համարում է դա բարձրագույն արժեք, բայց երբեք չի օգտագործում արդարություն բառը։ Արդարությունը այնպիսի բան է, որ եթե արդար ես, թշնամիտ նույնպես պետք է այդ արդարությունը ընդունի։ Իսկ երբ դու միակողմանի խաղաղությունից ես խոսում, վերջերս մի օրինակ ծագեց ինձ մոտ, մտածում եմ։
Գիտեք, ի վերջո 18 տարի եղել եմ բանտերում եւ աքսորում։ 2 տարուց էլ ավելի եղել եմ բռնի արտաքսված։ Այդ բոլորը մտնում է բռնադատման իմ ժամկետի մեջ 20 տարի 3 ամիս։ Մանավանդ կալանքի են ծանր տարիներին, իսկ իմ կալանքի տարիները իսկապես բացառիկ ծանր են եղել։ 300 օր միայն կարծրներում եմ անցկացրել 33 ամիս պատժաբանտերում, որ ամենածանր ռեժիմն էր։ 6 ամսից ավել չէին տալիս։ Ինձ 7 անգամ են տվել եւ այդ ընթացքում միաժամանակ միշտ գալիս ասում էին, ախր չէ ուզում խաղ ապրել։ Գնալ բոլորի նման տես 300 միլիոն մարդ հանգիստ ապրում է։ Ընկերներից այդ քանիսն էլ տես համաձայնվեցին մեզ հետ։ Համաձայնվեցին, լավ արեցին, ես շնորհակալ եմ, որ նրանք իմ ճանապարհի, իմ պայքարի ճանապարհի մի մասին իմ կողքին էին։ Այնպես որ ես ազատությունը սիրելու նրանց ցանկությունը ոչ եմ մեղադրի, ինչևէ։ Եվ ասում էին, արի խաղ ապրի։ Այսինքն ես կարող եմ ընդունել այդ առաջարկը խաղ ապրելու, բայց այդ դեպքում համոզված եմ, որ Հայաստանը լավագույն դեպքում սովետի փլուզումից հետո լինելու էր Ռուսաստանի պրովինցիա։ Համոզված եմ դրանում, որովհետև մենք ունենք մտավորականներ, որ գիշեր-ցերեկ համոզում էին։ Մեզ համար կարևորը Ղարաբաղի հարցն է, առանց Ռուսաստանի մենք շնչել չենք կարող, ապրել չենք կարող։ Եվ դա դրան պիտի հանգեցներ, եթե առանց դրա։ Մինչդեռ մեր պայքարը եղավ առաջնորդող ամբողջ սովետական միության համար, ոչ մի ուրիշ ազգի կազմակերպության, այլ ազգերի քաղաքականավորները չեն միացել։ Հիմա իմ բանաձևը այս է, եթե ես նախընտրեի խաղաղությունը առանց արդարության, ապա մենք պետականություն այսօր չէինք ունենալու, որովհետև ես առաջնորդն եմ եղել։ Հետո ինչ որ համեստորեն ասում եմ, այ իմ առաջնորդ։ Ես դեռ բոլորի ազգային ազատագրական պայքարի առաջնորդն եմ եղել, բոլոր հայերի, եւ բոլորը դա ընդունել են։ Ի վերջո իմ ծրագիրն է իրականացել անկախություն հանրաքվեի ճանապարհով, որը ես 73 թվականին եմ գրել շրջանառության մեջ։ Այնպես որ որպես ազգային առաջնորդ նույնպես էս դիմումս եթե նկատել եք ավարտվում է նրանով, որ ասում եմ, ես քեզ չեմ դիմում որպես շարքային քաղաքական գործիչ։ Այո, շարքային քաղաքական գործիչ եմ, բայց դիմում եմ այն 2.400.000 մարդկանց անունից, ովքեր հավատալով ինձ ձայն են տվել անկախության գաղափարին։ Իմ ծրագրին են ձայն տվել։ Նրանցից շատերը այսօր կենթանի չեն։ Ես հրաշքով էստեղ եմ, բայց դա ինձ պարտավորեցնում է, որ նաև նրանց անունից ոչ ասեմ։ Անարդար խաղաղություն մեզ պետք չի։ Անարդար խաղաղությունը նշանակում է մեզ ակամա դրդել ձգտման փոխհատուցելու այդ անարդարությունը։ Այդ խաղաղություն առանց արդարության այդ հարցին անպայման կանդրադառնանք, բայց ավարտենք առաջին հարցը ձեր թույլտվությամբ, ինչպես է գործը հասնելու դատարան եւ ինչպես եք պատկերացնում, որ դատարանը հայց եք ներկայացնելու, դատարանը ընդունի այդ հայցը։ Չէ, ի վերջո այդտեղ եք տանում գործը։ Ուրեմն չէ, ճիշտ որ ասեմ, ես դուք բնականon զարգացման ուղին նշեցիք, բայց իմ մեծագույն ցանկությունն այն է, ես չեմ ուզում ոչ մեկին ցավ պատճառել, ոչ մի հայի։ Եթե որևէ մարդ իր սխալ ուղի, տեսեք, ընդհանուր մինչև առաջարկել եմ, հրապարակավ հնչեցրել եմ, ասում եմ, եթե ինչ որտեղ թուղթ ունես, դե ինձ ցույց տվել են, ես չեմ վստահում ամեն ցույց տված թղթի, ցույց տվել են, որ առողջական խնդիրներ ունեցել երիտասարդը։ Աստված իր այդ թուղթը գցում ենք, բայց իրեն տեղեկացրել եմ, եթե դու ունես այդպիսի թուղթ, դա էլ պահիր, որ դատարանում քեզ անմեղսունակ ճանաչեն, բայց փորձում եմ նաև իրեն բացատրել, եթե մի փոքր մարդկություն կա մեջ, հայություն կա, ինքը մեզ անդունդն է գցել այս պահին, ով որ ուզում է դառնալ վարչապետ, ես նախանձով եմ նայում, ասում եմ, ես ինչ խիզախ մարդ է, կամ ես ինչ անգրագետ, չի հասկանում ինչ բարդ վիճակում ենք մենք։ Դրանից դուրս գալու ամենակարճ ճանապարհն այն է, որ մենք բոլոր սրա ընդունած բոլոր որոշումները ապօրինի չհայտարարենք, գոնե ասենք, որ գիտեք հիվանդ մարդ է եղել, չենք իմացել, կամ տեսեք քրեական հանցագործ է եղել, մեղադրվել է, բայց իրեն դատել, կախել, սպանելը չի իմ նպատակը։ Իմ նպատակն այն է, որ մենք այս վիճակից դուրս գանք։ Դրա համար հիմա գամ ձեր հարցին։ Ճանապարհը հետևյալն է։ Ինքը հասկանում է ինչ եմ ասում ես, ուղղում է իր սխալը, բայց այդ սխալը ուղղել նշանակում է լավագույն դեպքում 2-3 ամսից ինքը պիտի իր համար լավագույն դեպքում եմ ասում, բայց կա ավելի կարճ ճանապարհ, իսկ բնականon ընթացքը հետևյալն է, հաղորդում տրվել է եւ հակակոռուպցիոն կոմիտեին եւ դատախազությանը։ Հաղորդում նշանակում է մենք ահազանգում ենք, որ հանցագործություն ենք բացահայտել եւ դուք պետք է միջոցներ ձեռնարկեք։ Դատախազուհի Աննա Վարդապետյանը իրեն դրսևորելով որպես այս պղծության օգնականուհի, այն հին կարգավիճակում է իրեն պատկերացնում, լրությամբ այդ նյութերը ուղարկել է քննչական կոմիտե։ Քննչական կոմիտեն
ուղարկելուց հետո ինքը պիտի հետևեր, որովհետև շատ լուրջ մեղադրանք է ներկայացված։ Ինքը չի հետևել։ Քննչական կոմիտեն չի պատասխանել։ Հակակոռուպցիոն կոմիտեն պատասխանել է, որ փաստեր չկան։ Այսինքն դու իրեն ասում ես 7 դիմում է ուղարկված, իրենք հարցում չեն արել, որովհետև ես կարող է սխալ թղթեր տամ, չեմ ասում կեղծ եմ։ Դրան իրենք էլ գիտեն, որ ես ընդունակ չեմ։ Իրենք պատասխանում են փաստեր չկան։ Հետո ես բողոք եմ ուղարկում ենթակայի վրա, որ ձեր ենթական այսպեսի բան է ուղարկել, նույն ենթականուն վրա բողոք եմ ուղարկել, նորից են համակ գրում, սրանք չեն հասկանում, որ նյութեր են կուտակում իրենց վրա։ Ի վերջո պիտի մի օր արդար դատարան լինի։ Արդար դատարան, եթե երկրի վրա չլինի, երկնքում կա, այս հավատացյալ մարդկանց համար եմ ասում, ու դրա պատիժը ահավոր է։ Մեր պատմության մեջ մենք շատ ենք տեսել դա։ Հիմա ինչ է ի հայտ գալիս այս ձևով։ Ի հայտ է գալիս, որ Նիկոլ Փաշինյան կոչված ազգային պղծությունը, մեր խայտառակությունը եւ հայ ժողովրդի գերագույն թշնամին ոչ միայն ինքը հանցագործություններ է կատարում, այլ նաեւ իր պաշտոնը չարաշահելով հանցագործությունների է դրդում պետական տարբեր մակարդակների պաշտոնյաների։ Արդարադատության նախարարների մասին ասացի, հիմա ասում եմ Աննա Վարդապետյանի մասին, ինքը հանցախմբի անդամ է դարձել եւ ավելին դարձել է հովանավորն ու աջակիցը։ Չէ՞ որ ես ի տարբերություն ես ունեմ ոչ միայն իմ, այլ նաեւ ուրիշներից ստացված հարյուրավոր մեղադրանքներ։ Տեսեք, բոլորը դրել են մի կողմ, թողել են մեկը, անառարկելին, որովհետև անգամ երբ ասում ես դու հանցակից ես Ալիևի հետ Արցախի հարցում, ասում է իրենք չկրվեցին, սկսում է փաստարկներ բերել։ Իսկ այստեղ մի բան ես ասում, դու խախտել ես կուսակցությունների մասին սահմանադրական օրենքի ես ինչ հոդվածը, ստացել ես չես քննարկել, արգելել ես քննարկել։ Եվ դատախազը որ պիտի գոնե հարցում ուղարկեր, ինչու չեք քննարկել, կամ եթե քննարկել եք, ինչու չեք տեղեկացրել։ Մի բան հնարեին, գիտեմ, որ հնարել չեն կարող, մատնում են լռության։ Դուք ինչպես եք իմանում, իրենք քննարկել են թե ոչ, արձանագրություն նրանք կարող են հետին թվով քննարկել նշանակում է հարցին ձեզ հրավիրել պարտավորեն։ Այսինքն դուք ներկա չեք եղել դրանից եզրակացնում եք, որ չի քննարկվել։ Գիտեք, ամեն ինչ օրենքի տառով խոսենք։ Հանրագիր մասին օրենքով իրենք պետք է ինձ մեկ ամսվա ընթացքում պատասխանեին։ Եվ ասեին, որ մենք քննարկել ենք, համաձայն չենք։ Գոնե կամ նպատակահարմար չեն գտնում քննարկել, օրինակ։ Բայց պիտի հիմնավորեին։ Այսինքն դուք որևիցե պատասխան չեք որևէ պատասխան չեմ ստացել։ Եվ իրենք կարծում են նույնիսկ երևի ինչ որ պահի մտածել են, թե ինչ լավ է։ Մենք անտեսում ենք, ինքը շարունակում է գրել։ Բայց ես գրում եմ, որ ձեր վրա կուտակեմ ձեր մեղքերի բեռը։ Եվ հիմա ախր ես մի հայտնի ուկրաինացի այլախոհ կա մի օր ասեց, «Պարույր, բայց դու գրական նոր ժանր ես ստեղծել, դիմումների ժանրը»։ Ես բանտում եղած ժամանակ օրական 5 դիմում պիտի պարտադիր գրեի տարբեր թեմաներով, սկսած օրվաղացից վերջացրած ամենաբարձր քաղաքական սահմանադրական խնդիրների վերաբերյալ։ Ուղղակի ին վրա հանձնարարություն էի դրել։ Ես հասկանում էի դրանց դերն ու կարևորությունը։ Եթե ես բանտում տեսա, որ կարողացա Բրեժնևի նման, գիտեք, մարազմատիկի օգնականներին ստիպել, որ հասկանան, որ պիտի գոնե մեր սովետական օրենսդրության մեջ լինի օրենք հանրաքվեի մասին։ Ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, այնքան է գրում դրա մասին, որ բալավ դուք ոնց եք ասում, մենք աշխարհի ամենադեմոկրատական երկիրն ենք, եթե ձեր սահմանադրության այսինչ հոդվածը կյանքի կոչող, այդ ժամանակ չէր կոչվում հանրաքվե, կոչվում էր համաժողովրդական հարցում։ Համաժողովրդական հարցում երևույթը կյանքի կոչող օրենք չունեք։ Այնքան գրեցի, մինչև որ ինքը նոր սահմանադրություն ընդունելիս դիմումների ռազմավարություն եք։ Նաեւ դա իրավական ճանապարհն է, իրավ, ճշմարտի ճանապարհն է։ Աստված ես եմ ճշմարտություն ասում, Աստված։ Ուրեմն ճշմարտության ճանապարհով պետք է գնալ։ Ցավոք սրտի այսօրվա անդիմադիր, մանավանդ խորհրդարանական անդիմադիր ուժերը այս դրան պետք է ուշադրություն դարձնեին։ Հասարակ բան է, բայց իրենք չգիտեմ ինչով են ապրում։ Լավ, ասենք իրենց ղեկավարները գիտեմ ինչով են ապրում։ Փողին, նյութին մեռած, պատահականորեն իշխանության եկած, եթե Լևոն Տեր-Պետրոսյանը Ռոբերտ Քոչարյանին չնշանակեր վարչապետ։ Ռոբերտ Քոչարյանն ով էր, անհայտության մեջ կորած մի մարդ։ Բացարձակ։ Ես իր հետ շփվել եմ, նույնիսկ Պրագայի կոնֆերանսին եմ հրավիրել 1990 թվականին, շատ եմ հավանել, այնտեղ իրեն շատ լավ էր պահում ադրբեջանցիների հետ բանակցություններում, հարցնարամասին չի որ խրոխտ, չէ, բանակցում էին եւ եկան եզրակացության, հայտարարի եկան, որ առանց ուժի որևէ հարց մենք պիտի լուծենք բանակցություններով, բայց հետո տեսա, որ պայմանավորվեցինք սահմանադրական բարեփոխումների հարցում,
Բաթե Վազգեն Սարգսյանն ու Կարեն Դեմիրճյանը չեն ուզում որ դու այդ գործով զբաղվես։ Իրենք էլ ընտրվել են, բայց դու ինձ բան ես խոստացել։ Դու իմ ձայներն ես ստացել։ Այդ ժամանակվանից հասկացա որ ինքը բան չի։ Ասենք ինքը գիտեմ ինչ է ուզում, աթոռ եւ իշխանություն։ Բայց երիտասարդ խոստումնալի падգամավորները չգիտեմ որ էսպիսի բան կա։ Ինչի՞ ես հարցը չեմ բարձրացնում parlamentum։ Իրենք բոլոր իմ կողքին պիտի լինեին։ Այ վաղը ես որ գնալու եմ կառավարություն, այդ բոլոր падգամավորները պիտի գան ասեն, մենք վկա ենք, որ դու այսօր 8-րդ անգամ ես տալիս։ Եվ տեսնենք ինչ պիտի ասես 1 ամսվա ընթացքում։ Սա գործ է, այս սա է գործը։ Իսկ մնացած ճղճղալ հավատալ որ մարդիկ պիտի փողոց դուրս գան ինչ թե իրենց նմանները կրկին դառնան իշխանավոր, այդ մանկամտություն է։ Ես ինքս էլ կասեմ, ինչ գործ ունեք դրանց հետ։ Ես մեկ այլ ուղղությամբ եմ աշխատում եւ այս գործն էլ ստրատեգիական նպատակից չի հեռացնում մարդկանց։ Այս գործը մարդկանց դարձնում է ի վերջո երբ սկսեն քննարկել Հայաստանի քաղաքացին դառնալու է երկրի տերը եւ ավելին ամբողջ աշխարհը որ արհամարանքով է նայում, վաղ Հայաստանի տեղը պիտի իմանա բացարձակ ժողովրդավարության սահմանադրության միջոցով։ Շնորհակալ եմ, գովազդ ենք հայտարարում եթերում, սիրելի հայրենակիցներ, մնացեք մեզ հետ մի քանի րոպե անց մենք վերադառնանք տաղավար, կշարունակենք զրույցը։ Գովազդ է եթերում։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան շիփինգ, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Սանդրոցներ Երևան ուղարկելը $2.99 օթանավով։ Այո, Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ այո, Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի մի տոկոս, հա։ 2%։ Երասը ծրի է, էլի։ Ժողովուրդ սենսացիա, ծրի է։ Նորթ Հոլիվուդ Գլենդել։ Ջաքփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաեւ կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջաքփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252 Ջաքփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Սիրելի հայրենակիցներ, այմ առաջնորդ Պարուր Հայրիկյանի հետ ենք զրուցում այս պահին, Պարոն Հայրիկյան, որն եք համարում հաջողությունը այս ձեր ճանապարհի, այնուամենայնիվ հերթականությունը կուզենայի դուք ուրվագծեիք, եթե կարելի է բացեք դուք։ Սկսեմ նրանից, որ խոսքը իմ հաջողության մասին չէ, խոսքը հայ ժողովրդի հաջողության մասին է, ես որպես անհուսալի պայմաններում, գիտեք, բռնապետության մեջ, կայսրության մեջ պայքարել անկախության համար, 19 տարեկան հասակում կալանավորվել,
4 տարի անցկացնել, հետ գալ արդեն դնել անկախություն հանրաքվեի ճանապարհով, ես աներևակայելի բան է, ես հիմա ինքս որ նայում եմ, ասում եմ, ինչպես ստացվեց, որ ես դա կարողացա։ Հետո ստանալ 10 տարին վերջանակ ես պիտի ազատվես, բանտում ժամկետ են ավելացնում, տանում են Իրկուտսկի մարզ, էնել քրեական, են նարկոման քրեականների ճամբար, այդ բոլորը դու հաղթարում հետ ես գալիս, այսինքն ես գիտեմ, որ այն ինչի համար ես աշխատում էի, պայքարել բառալեզուց չի պետք ասել, մի քիչ ամոթ է։ Եվ այդ աշխատանքը ինձ համար չէր։ Այսօր էլ ինձ համար ես որևէ բան չեմ անում։ Այո, ինձ համար կա այն մասով, որ իմ երեխաները, իմ թոռնիկները, հուսամ նաև թոռնիկ էլ կտեսնեմ մի օր, 17 թոռնիկ ունեմ, 18-րդին սպասում եմ։ Այդ բոլորը նրանք ուզում են, որ ապրեն լավ պայմաններում։ Հետո ես տեսնում եմ մարդկանց սարսափը։ Երեք սահմանամերձ գյուղում էի, մի բացառիկ մասնագետ, որ աներևակայելի բաներ անում գյուղական պայմաններում, տեխնիկ, մեխանիկ, պարոն տղան էլ սպա, պարոն Հայրիկյան, ինչ անեմ, հավաքեմ իրերս, գնամ, ու այդ ընդհանուր տրամադրությունը, այսպես որ շարունակվում ենք, կործանված ենք, հա, կա, այդպես ինքնա խաբեությամբ զբաղվող մարդկանց մի ի վերջո զանգված է 10,000 հոգիներ է զանգված, որ չի տեսնում այդ բոլորը, բայց ընդհանուր առմամբ բոլորը մտահոգ են։ Գերիների արկայությունը դա մշտական հոգեբանական ճնշում է։ Ցանկացած հայ մարդ կամ պիտի լինի մարդակերպ անասուն, մարդու տեսքով, կամ էլ եթե ասում է, բայց նրանք ինձ ինչով են տարբերվում բանտում եղածները։ Ես այդ բանը լավ գիտեմ։ 80 թվականին Հայաստանում երիտասարդների 90%-ը այն ժամանակ Ամերիկայի ձայն ազատություն շատ էին իմ մասին հաղորդում։ Ասում են ոնց մեկը 18 տարի նստել է հիմա էլ պայքարի մեջ է, ես էլ կարող եմ լինել։ Հիմա մենք մտածում ենք, բանտում են էս մարդիկ, բայց ես էլ կարող եմ այնտեղ լինել ու անտեր պետություն ունենաս եւ քո պետությունը թողնի, որ դու պատանդի կարգավիճակում լինես, ուրեմն այժմ զարգացումների մասին։ Ես պատահական չի որ ընդունեցի այդ առաջարկը, իմը չի կողքից է եկել, որ դու ինչի չես խոսում որպես ազգային պայքարի ազգային անկախության պայքարի առաջնորդ։ Դու այդ հարցում հաջողության հասած մարդը ամենից շատ իրավունք եւ պարտավորություն ունես խոսելու։ Ու դրա համար ես բան արեցի, որ լսիր, Նիկոլ, ես դիմում ես քեզ գրում եմ այն 2,400,000 մարդու անունից, ովքեր ինձ են հավատացել, ոչ թե քո նմաններին, ու ձայն են տվել իմ ծրագրին։ Այսօր ես լուծումը որ առաջարկում եմ, հիմա ավելի առարկայական ուզի պիտի այս անգամ ընդունի, որովհետև ես գնում եմ վկաներով։ Հուսամ պատգամավորները կամ ազգային քաղաքական գործիչները կհասկանան սրա կարևորությունը։ Ընդունեց, դրվելու է քննարկման։ Քննարկման դրեցին բոլոր այն իրավաբանները, որ դեմ պիտի արտահայտվեն իմ ներկայացրած հայեցակարգին եւ նախագծին, դրանք հրաժեշտ են տալիս իրենց մասնագիտական ապագային, որովհետև հնարավոր չի խտրականությունը վերացնող եւ մարդկանց իրավասարությունը ապահովող աստվածատուր սկզբունքին հակադրվել եւ դրանից հետո մնալ պաշտոն համարվել գիտնական։ Ուրեմն սա չի կարող մերժվել։ Մեկ ամիս հետո մենք ունենում ենք հանձնաժողովի կողմից արդեն հաստատված կամ գոնե չմերժված նախագիծ։ Պարտավորեն օրենքի ուժով, իրավունքի ուժով պարտավոր են այդ նախագիծը, արդեն ընդունված նախագիծը տանել խորհրդարան։ Ներողություն այստեղ կանգ առնենք, չմերժված, ինչու չմերժված։ Գուցե քննարկեն եւ մերժեն։ Չեն կարող, բացառված է։ Էլի բացառիկ։ Տեսեք, ասում են, որ Հայաստանի քաղաքացիները օրենքի առաջ տեսեք սահմանադրության էս ինչ հոդվածը։ Կա այդ, որ բոլորը հավասար են, այո։ Եղան ընտրություններ։ Ընտրություններից հետո քաղաքացիների մի մասը ունեցան ներկայացուցիչներ պարլամենտում։ Մյուսները չունեն։ Ու 5 տարի պիտի չունենան։ Խտրականություն չի, խտրականությունը, բայց ինչ անենք, Անգլիայում էլ այդպես, Ֆրանսիայում էլ այդպես, գլուխները քարով են տվել, նրանք հեթանոս էին, երբ որ մենք քրիստոնեություն ընդունեցինք։ Հիմա մենք տալիս ենք լուծումը, որ այդ մարդիկ, ովքեր որը հիմա պարլամենտ չեն անցել, այսինքն համարվում են խտրականության ենթարկված, այլևս խտրականության ենթարկված չեն լինելու, այս գործելակերպով, շատ հստակ է գրված, դուք դրան դեմ եք, այսինքն այդ 10,000 հոգուց, որ միայն մի հոգի է դեմ արտահայտվել են իր անգիտության պատճառով, կամ մաթեմատիկա չգիտի, որտեղ ես գրել եմ, մաթեմատիկորեն բանաձևը ցույց է տալիս։ Ես նախ եւ առաջ գտել եմ քաղաքացին խորհրդարանների ներկայացուցչականության գործակիցը։ Այսինքն խորհրդարանների մասին ասում եք, չէ, ներկայացուցչական կառույց են, բայց ներկայացուցչականը բոլորը նույն տեսակ է, բոլորը սև են, չէ որ մեկը բաց գույն է,
Այսինքն կան աստիճաններ, չէ՞, մեկը 1% անեցեմ, մյուսը 100% անեցեմ։ Խոսքով ձեր ասելիքը այն է, որ չընդունել չեն կարող։ Հնարավոր չի ընդ։ Դրա համար են սարսափել Սերժ Սարգսյանի ժամանակ, ամոթ քեզ Սերժ Սարգսյան, որ աթորին մեռած, աթորին կպած այն ժամանակ խոչընդոտեցիր։ Նույնն արեց Գագիկ Հարությունյանը, ամոթ իրեն։ Տեսեք հրապարակավ ասում եմ։ Ինձ կանչեց քննարկման, տեսեք ինչ կատարվեց այն ժամանակ։ Պայմանավորվեցինք, որ քննարկվելու են մեր նախագիծը։ Ու այդ քննարկումը հանկարծ փախան։ Գնացել ենք ժամադրության սահմանադրական դատարան եւ բոլորը փախան։ Աշխատակազմի ղեկավարն է գալիս, ասում է, գիտեք, Վենետիկից նամակ է եկել։ Ասի Վենետիկի նամակը կսպասի, մենք ժամադրված ենք։ Այդ բոլորը վիդեոներով կա։ Նույնիսկ Հ1-ը այդ բոլորը տեսագրել էր, ցույց տվեց, որովհետեւ չգիտեին ինչ է կատարվում։ Իսկ հետո համարձակվեցին ասել, որ այսօր միայն մի տարբերակ ունենք, այլ ընտրանք չկա։ Այն ժամանակվանից սկսեց մեր երկրի կործանումը։ Սա որպես նախկինների դաշնակից շարունակում է նախկինների բացասական գործերը։ Այդ կապիկությունները, որ անում եմ, մարդ բռնել, փող փոկել, այդ փողերը այդքան փոկեցիք, մի հատ մետրոյի կայարան 7 տարում չկարողացաք կառուցել։ Ինչևէ, հիմա զարգացման հաջորդ ընթացքը մտնելու է խորհրդարան։ Եվ հուսամ առողջ պատգամավորների ճիքերով կարող է մտնել որպես արտահերթ հարց։ Այսօրվա խորհրդարան։ Այո, այսօրվա խորհրդարան։ Ինչպես ասացիք։ Ինչպես։ Այսօրվա խորհրդարանի առողջ Առողջ մտածողության տեր կասկածում եք։ Մի քանոքի ուզում եմ ընդգծել դա, որպեսզի։ Գիտեք, ես անցածորը մեկը լսենք դա։ Այնքան լավ խոսք ասեց մեկը անցածորը։ Ասեց, եթե քրիստոնյաներին հետապնդող դրտատ թագավորը հանկարծ դարձավ քրիստոնյա։ Այդ ինչի եք դուք բացառում, որ կապայականները հանկարծ կարող են դառնալ կարգին մարդիկ։ Ոչ միայն ամբողջ խորհրդարանի մասին եք խոսում, այնտեղ բացի դրանից։ Սա մտնելու է խորհրդարան, տեսեք։ Երբ ես գլխավորում եմ սովետական միության ժողովրդարական շարժումները, ես չգիտեի, որ ես գլխավորում եմ։ Ես այդ գործը անում եմ ինձ համար։ Բոլոր ազգերի մարդկանց ասում են եկեք միասին, նրանք էլ ասում են, դե որ պարույրն է ասում գնացինք։ Ու բոլորը սկսեցին պայքարել անկախություն հանրակ։ Հետո Լիտվայում ինձ ընտրեցին հերրակա, սովետական միության բոլոր ազգերի դեսպան։ Հետո Փարիզում հավաքվեցին, ինձ ընտրեցին։ Այն ժամանակ այդ ժողովրդավարության նոր մակարդակի շնորհիվ սենատորները երազում էին, որ Հայրիկյանի հետ ծանոթ լինեն։ Տեսեք, սարսափելի բան եմ ասում, ամոթալի։ Ուրեմն սենատում դուրս է ոստիկանները մոտենում են ամերիկացի ընկերոջից, ասում են, սովորաբար մարդիկ գալիս են քաղաքացիներից, թույլ են տվել մտնել Կապիտոլիայի տարածք։ Եվ սենատորը կանգնում է, հերթով մարդիկ հետները նկարվում են։ Այս մարդն ով է, որ ինքը կանգնած է, սենատորները հերթով գալիս են, իր հետ նկարվում են։ Ես չէի, դա ժողովրդավարության ուժն էր։ Նրանք համար, սա սովետական միության այդ ազգերին միավորող մարդն է, եւ մեկը, ով որ մի րոպե առաջ էր ծանոթացել, մյուսին ներկայացնես, ասում էր, գիտեք, ինքը Հայաստանի նախագահն է դառնալու է։ Ես որ ասում եմ, վերջ, այդ բաներ մի ասեք, էլի, նույնիսկ չէ, չի կարող պատահել որևէ ազգ ունենա այսպիսի մարդ ու չընտրի նախագահ։ Հիմա այդ ճանապարհը ես որ անցել եմ, ժողովրդավարության ինչ լինելը ամբողջ երևույթությամբ գիտեմ, եւ իրենք այսօր քաղաքակիրթ աշխարհը, բայց ոչ քաղաքական գործիչները, քաղաքակիրթ աշխարհի մասնագետները հասկանում են, որ ժողովրդավարությունը ճգնաժամի մեջ է, որովհետեւ մարդը եւ պաշտոնյան իրարից գնալով հեռանում են։ Ես գիտել եմ մի համակարգ, որ դա այն աստիճան է մերձեցնում, որ ցանկացած պաշտոնյա գիտի, որ ինքը ընդամենը ներկայացուցիչ է։ Նույնիսկ պարլամենտականը գիտի, որ ինքը ունի, ասենք, 10,017 ձայն, այդ 10,017 ձայնի մարդիկ հաջորդ անգամ իրեն չեն տա, եթե ինքը սխալ աշխատի, եւ այդ հաջորդ անգամը լինելու ընդամենը 2 տարի հետո։ Ինչևէ, վերադառնանք այն պահին, որ ասում եք խորհրդարանը քննարկել է, տեսեք, ամենակարճ ժամկետներն ասեմ սկզբից, կամ միանգամից միջինը։ Այս դիմումը հանձնելուց 1 ամիս հետո մինչև նոր տարի հանձնաժողովը ուզի ընդունում է։ Մեկ ամսվա ընթացքում, այո։ Այս նախագիծը ոչ մեկի դեմ ուղղված չէ։ Միայն իշխանասատկացների դեմ է ուղղված։ Նրանց համար, որ մտածում են, ես կմեռնեմ, չեմ մեռնի, այդպիսիները սատկում են, եթե ես աթոռագիր չլինեմ, պիտի ձգտեմ գոնե աթոռի։ Այ դրանք կարող են դեմ լինել։ Խորհրդարանից հետո մտնում է, խորհրդարանում քննարկվում է, խորհրդարանը ուզի ընդունելու է։ Եվ ընդունելու է, որովհետև ես ի տարբերություն ես որ նոր սահմանադրություն ենք ստեղծում, այդպիսի բան չկա։ Այնտեղ հին սահմանադրության որոշ դրույթներ են փոխվում։ Որոշ դրույթներ ընդամենը մի 10 հոդված ընդունում է, նշանակում է օրը եւ գարնանը մարտ ամսին մենք ունենում ենք սահմանադրության հանրաքվե։ Հանրաքվեից հետո 1 ամիս հետո ունենում ենք վարչապետի ուղիղ ընտրություններ։ Լավ տղա ես Նիկոլ, մի վախեցի, գնա այդ ընտրություններին 2 տարով ընտրվի ես անգամ իսկապես։
Կամ ուրիշը կարող է ընտրել։ Զուգահեռաբար ընտրում ենք խորհրդարան, որտեղ բոլոր ընտրությանը մասնակցած բոլոր քաղաքացիները լինում են խորհրդարանում ներկայացված։ Արտահերտ ընտրությունների մասին է խոսքը։ Չէ, սահմանադրական ընտրությունը արդեն արտահերտ ընտրություն չի, որտեղ կապված է սահմանադրության հետ, բայց այո, այսօրվա իրավիճակի տեսակետից դրանք լինում են արտահերտ ընտրություններ։ Թե չէ նստած երազում են եկեք դաշինք ստեղծենք, բլոկ ստեղծենք, շատ մարդ հավաքենք, մենք գանք Նիկոլի, ով որ այս սահմանադրության պայմաններում գա իշխանության, Նիկոլից վատն է լինելու, արդեն վատն է։ Բայց Եթե մի չեն քիչ առաջ նկատել- էլ ասացիք չի էլ կարողանա գա իշխանության։ Հա, չի կարող գալ, Նախ չի երազում է։ կարողանա գա։ Երազելը արգելված չի, չէ՞, ով որ երազում է դրա մասին, արդեն Եվ ինքը եթե վատն է։ գա էլ չի կարողանա, փաստորեն ձեր ձևակերպումը այդպեսին Չէ, է։ եթե մարդը ում ցանկանում է տանում է բանդ, երեք իմ մտերի մարդիկ, ընտանիքի անդամներ, ասում են, լսի լավ էլի վերջ տուր, չես վախենում որ քեզ կտան, ասում եմ ուրեմն էդպիսի բախտ։ Չարենցը սա ավանդույթ է ինձ բանն է, Մերուժանն է պատմել, ասում է Չարենց երբ իմանում է որ մահանուն կալանավորել են, գնում է իր բառերն եմ, ասում է քացով տարես է KGB-ի դրանը, ես ձեր մերը եւ այլ եւ այլն։ Այդ ինչ Մահարին ինձ լավ տղա է, իրան բռնել եք, ինչ չեք բռնել։ Հիմա այդ վիճակն է։ Ես ինչ է, այդ բոլորն են ինձ լավ տղերք են ովքեր որ հիմա բանտում են, բայց ինչ կա։ Ինչից եմ վախենում։ Եվ լավ, եկանք այդ ընտրություններին, սահմանադրական ընտրություն, սահմանադրության ընտրություններ եք ասում եւ վարչապետի ընտրություններ եք ասում։ Եվ վարչապետի եւ ազգային ժողովի ընտրությունները, բայց արդեն առանձին են, որովհետեւ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Եւ ինչ է լինում։ Այդ Մինչև այդ ընտրությունների ընտրությունները ինքներդ կզարմանաք թե ինչ է լինում։ Իհարկե աշխարհի բոլոր բռնականները պետք է իրենց գործականներին գործի լծեն, ասեն դեմ խոսեք դրան, Հայրիկյանի ասածը սխալ բան է, բա մարդը, բայց հիմք չեն գտնելու։ Որտեղ այստեղ ընդհանրապես մարդիկ դառնում են իրավավասար եւ իսկապես դառնում են երկրի տերը։ Գիտեք ինչ հիշեցի, հեքիաթը դե Այդ բոլորս սենատորների գիտենք։ մասին ինչ ասեցի, խնդրեմ չմոռանաք։ ասեք։ Ուզում եմ ասել, որ այդ վերաբերմունքը, որ այն ժամանակ անհատ Հայրիկյանն էր տեսնում, ստանում։ Այդ վերաբերմունքը տեղափոխվել է ամբողջ հայության վրա։ Միանգամից նոր հիշելու են, որ քաղաքակրթությունը սկիզբ է առել Հայաստանում եւ վերածնվել է դա նույնպես Հայաստանում քրիստոնեությունը առաջինը հայերն ընդունել, հայերի նկատմամբ անարդարություն է կատարվել, շատ բան է փոխվելու։ Զարմանալու են եւ հիանալու են։ Ոչ միայն զարմանալու են եւ հիանալու, եւ ասեմ որ շնորհակալություն հայ ժողովրդին, որ մեզ այսպեսի բանալի տվեցին։ Ասում եմ հիշեցի այն հեքիաթը, հեքիաթը հայտնի, որ ասում կամ ընդունում ես, որ սուտ եմ ասում, կամ թագավորության կեսն ես տալիս։ Այստեղ դուք այդ իրավիճակի մեջ եք դնում տվյալ դեպքում Նիկոլ Փաշինյանին, կամ ընդունում ես քննարկում ես եւ ընդունում ես, որովհետեւ չընդունել փաստորեն դուք ասում եք չեք կարող։ Չէ, կարող է, բթամիտը ասի որ չէ։ Եթե չէ, Եվ ի վերջո ասի խտրականությունը լավ բան է։ Եթե չեք ընդունում դիմումը, չեք քննարկում, ապա ոչ միայն թագավորության կեսը, այլ ամբողջ թագավորությունն է դնում, հա? Շատ ճիշտ գնահատական է, բայց ասեմ դա էլ փորձից է գալիս։ Ուրեմն երբ մեզ երեք Աշոտ Նավասարդյանի հիշատակի օրն էր եւ ես դրա հետ կապված, քանի որ եղել է իմ հիմնական աջակիցը։ Ասենք որպեսի մեր լսարանը իմանա Աշոտ Նավասարդյանը ինձ հետ առաջին անգամ դատվել է, 2 տարի է ստացել։ Հետո երկրորդ անգամ ենք միասին գնացել դատարան, առանձին ենք դատվում, բայց միաժամանակ արդեն անկախություն հանրակրվի ճանապարհով գաղափարի համար։ Աշոտ Նավասարդյանը հետո արդեն 3-րդ անգամ դատվեց եւ ինքը այն բացառիկ անձանցից է, որ 2 հոգի են եղել, Ազատ Արշակյան, Աշոտ Նավասարդյան, որ ռեցիդիվիստ են ճանաչվել։ Ես 5 անգամ դատվել, բայց իմ բախտը բերել է։ Ես ռեցիդիվիստ, օրենքը պահանջում էր, որ ես ռեցիդիվիստ ճանաչվեմ։ 2-րդ անգամ պետական վտանգավոր հանցագործության համար միանգամից ռեցիդիվիստ են տալիս։ Բայց մեր հայտնի Կարինե Դանելյանի հայրիկը դատավորը, հետո եմ իմացել, որ ինքն էր դատավորը։ Նաև ընտանեկան ճշմարան յետարկվելով Կարինեն պատմեր, թե ինչպես է։ Այո, ասում է ինչպես լաց լինելով հայրիկից ասում է դրամ այդ մարդուն ոնց եք դատում, չեք համաձայն պետք է ազատ։ Ասում է աղջիկս, եթե ես ազատեմ, ուրիշ դատավորի կդնեն, ավելի շատ կտա։ Ինչ կարող եմ կանեմ։ Իսկապես այդ մարդը ինչ կարողացել էր, արել էր ինձ համար, ռեցիդիվիստ չէր տվել։ Ինչ է։ Աշոտ Նավասարդյանը եւ Ազատ Արշակյանը իրենք միակ այդ երկուսով են որ դարձել են ռեցիդիվիստ եւ պահվել են հատուկ ռեցիդիվիստների համար գործող ճամբարում անկախ նրանից մենք հետագայում ասենք ինքը հանրապետական կուսակցությունը ստեղծեց AM-ի մի մասը իմ համար այդ բոլորը այնքան էական չեն բայց ինքը անկախության ճանապարհի ամենա նվիրյալ գործիչներից մեկն է ես չգիտեմ ուրիշ ով է 3 անգամ դատվել ինձից հետո ինքն է որ դատվել է ինչևէ այդ առիթով ես հիշեցի մի բան որ մենք ճիշտ
մարտավարություն էինք ընտրել, կարող եմ նույնիսկ ռազմավարություն կոչել։ Մենք դրել էինք մի հարց, որի համար KGB-ն մեզ դատում էր, բայց ընկնում էր կրակը, անկախություն հանրաքվեի ճանապարհով։ Մեզ որ դատում էին, մենք ասում էինք, մեզ դատում էին որպես հակասովետական։ Մենք ասում էինք, չէ, մեզ կարգերը չի հետաքրքրում։ Մեզ միայն Հայաստանի կարգավիճակն է հետաքրքրում, բայց երբ մենք իրենք մեզ դատում էին դրա համար, անկախություն հանրաքվեի ճանապարհով, արտասահմանյան կոմունիստները, որ մասնակցում էին իրենց երկրներում ընտրությունների, Ֆրանսիա եւ այլ, Իտալիա, նրանք բողոքում էին Բրեժնևին, այն ժամանակ Բրեժնևն էր, որ լսեք, այստեղ լուրեր են տարածում, որ դուք անկախության հանրաքվեի գաղափարի համար մարդկանց դատում եք։ Ես ինչ խայտարակություն, մեզ ասում են ինչ, որ դուք գաք իշխանության, ուրեմն դուք էլ այդպես պիտի պահեք ձեզ, դուք էլ եք կոմունիստ։ Եվ դրա համար KGB-ն իրար անցած մտածում էր ոնց անի շուտ ազատի։ Իմ մոտ մի 10 անգամ եկել են, ասել են մենք ուզում ենք քեզ ազատել, ասում եմ արեք տունտունիկ չխաղանք, հենց ազատեք քեզ անկախություն թերթեմ տպելու, չէ չի լինի, ասում եմ որ չի լինի, խոսակցությունը վերջացավ։ Այնպես որ ես ասած, ես արդեն այս մի փուլում տեսել եմ այդ բանը եւ երևի Աստված ինձ պահել է թույլ է տվել որ այսօր ձեզ հետ զրուցեմ, նաեւ նրա համար որ ասեմ որ այո մի անգամ այդ ճանապարհն անցել ենք եւ պարտադիր չի նույնիսկ ամենա մեծ վրթովմունքի պահին առաջնորդվել ատելությամբ, այլ պետք է սիրով առողջ բանականությամբ փորձել ելք գտնել հայրենիքի համար։ Պարոն Հայրիկյան, մի քանի րոպե է մնում, փորձում ենք ավարտել հետեւյալ իմ հարցիս պատասխանով, կխնդրեմ ձեզ պատասխանեք։ Ուստի դրել եք հետաքրքիր իրավիճակի մեջ մասնավորապես երևի անձամբ Նիկոլ Փաշինյանին այս ձեր դիմումով Նաև մեր հանրությանը, գիտեք։ Եվ հանրությանը, այո, շատ հետաքրքիր փորձությունը երկուսի համար էլ երևի թե։ Սրանից ինչ լուծում կարող է գտնել Փաշինյանը, որպեսզի խուսափի այդ իրավական ճանապարհից, ինչ պետք է շտապ անի, ինչ ճանապարհ եք, ինչ եք հուշում Փաշինյանին, որպեսզի նա չգնա, չխրվի ավելի շատ։ Դուք ասացիք են ինչ ես պիտի ասեի։ Համեցեք։ Եվ հանրության եւ մյուս կողմից էլ հանրությանը ինչ խորհուրդ կտակ այս իրավիճակում, որը գուցե դեռ չեն գնահատում, չի երևում այդքան ակնհայտ, որքան ակնհայտ է ձեզ համար։ Դրան եմ սովոր, որովհետեւ գիտեք, երբ ես անկախություն թերթը սկսեցի տպագրել 87 թվականին, այն ժամանակ նույնիսկ հին նախկինում դատված մարդիկ ասում են այս անխոհեմություն է 87 թվականին հավաքվել են 5 քաղաքականավորներ եւ ինձ հարցրել քանի տարուց սպասում անկախություն եթե թերթ է ստպում քանի տարուց հետո կլինի անկախություն ասել եմ 5 տարի իրենք հրռացել են ոչ թե ծիծաղել հենց վերջացրել են ասել եմ իրականում 2 տարուց է հնարավոր ես ձեզ 5 տարի ասեցի որ չվախենաք հիմա այստեղ Նիկոլ Փաշինյանը որ մշտական տագնապների մեջ է ապրում եթե մտախեղված չի որ իրեն կարող է սպառնալ Նիկոլո Չաուշեսկուի ճակատագիրը։ Շատ մարդիկ հայերից շատ մարդիկ երազում են դրա մասին, որ այդպեսի մի պատժիժ ունենա, ես չէ։ Ես ուզում եմ, որ մեր հայրենիքի վիճակից դուրս գա, բայց իհարկե ոչ ոք անպատիժ չի մնալու։ Նույնիսկ դատարան գնալը, դատարանում դատվելը եւ դատարանում մեղմ պատիժ ստանալը ես համարում եմ էլի ինչ որ գործ։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը պիտի հիմա մտածի ինքը չի կարող համարվել արդար։ Միայն գերիների արկայությունը Արցախի նկատմամբ այդ հանցավոր վերաբերմունքը դուք պատկերացնում եք միջազգային կառույցը ասում է արցախցիների վերադարձի հարցը շատ կարևոր է նիկոլականներն ասում են չէ մեր օրակարգում դա չկա բայց ձեր օրակարգում եթե դա չկա դուք մարդ չեք այլևս ոչ թե հայ չեք այլ դուք մարդ չեք ինչևէ բայց նույնիսկ այդ պայմաններում ես այդ բանով ինձ չեմ պղծում իմ միտքն էլ չեմ խեղում որ ատելության վրեժի զգացումով ինչը պիտի դատվեն պատասխան տան բայց դա չի մեր համար էականը ինչ վերաբերում է հանրությանը Նիկոլ Փաշինյանը պետք է հասկանա որ սա ելք է սա մի արդարամիտ ելք է այո դրանք կհակադրվի Ալիևը դրանք կհակադրվի Լուկաշենկոն Պուտինը նույնիսկ արևմուտքից մարդիկ կլինեն որ կասեն ինչ բան է ասենք 4 տարով իշխանության եմ գալիս դու այնպես ասում որ 2 տարով պիտի գամ իշխանության ինչևէ հիմա ինչ վերաբերում է հանրությանը մարդիկ գտնվում են անելանելի վիճակում ասում են ելք չկա եւ շատ հաճախ ճիշտ են որովհետեւ տեսնում են որ եթե Նիկոլին չեն ընտրում կարծես թե փող ունենալու շնորհիվ որոշ փողատերեր են իրենց մեջտեղ գցել որ չգիտես որտեղից եկան եւ դրանից էլ են վախենում կամ վախենում են նախկիններից հիմա իրենց հնարավորություն է տրվում այմար դուք տվյալ դեպքում աշխատում եք կամ պայքարում եք կամ ձգտում եք ձեր իշխանությանը դուք եք երկրի տերը եւ ձեզ հնարավորություն է տրվում եթե գաք օրինակ վաղը
կգան մարդիկ աջակցելու որպես վկա, որ մենք վկա ենք, որ այս բանը կատարում է։ Նշանակում է դուք այո ավելի լավ կյանքի արժանի եք։ Եթե չեք գա, կնստեք կսպասեք թե դեզով պիտի ինչ որ բան խոստանա ու խափի, ուրեմն սրան եք արժանի։ Շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, այմ առաջնորդ Պարուր Հայրիկյանի հետ էինք զրույցում այսօր։ Զրույցը վարում էր Գայանե Արաքելյանը։ Բարի մնացեք։